Ողջույն, օգոստոսի 11-ն, 12-ին, 10-ը պակաս, ես Հրազդան ստադիոնն է, գրածը, հետևը են դալմայի մոտի շենքն է, բարձրահարկ, Հրազդանի կիրճն է, այս առանձնատունը որ կա, Տեր Պետրոսյանինն է, ուստեղ ուշարձանն է ցեղասպանության, ինչ լուսավորությունը հաջող չի, լավ չէ Երևան, ես կանգնած եմ ես փողոցի վրա, ես Լեչկա Միսայի հիվանդանոցի հետևն է, ու համ Լեչկային Միսայի հիվանդանոցի հետևը, համ շտապոգնության հիվանդանոցի անմիջապես հետևը, ստեղ սենց մի հատ նորակառույց շենք է, բարձրահարկ, ես է, ես շենքը հիշեք, որտեղ քաղաքի շատ կետերից Երևանում է ինքը, բնակելի շենք է, առաջի հարկը բնականաբար ոնց որ ամենուրեք օֆիսներ է, այնտեղ ինչ-որ բժշկական օֆիս է, դե որ համշտապոգնության հիվանդանոցն է մոտիկ, համ նայրի կենտրոնը, ուսենց ճանապարհը, մի հատ հեսա մի թեթև կգնամ ես ճանապարհով, որը դուսակալի Պրոշյան, մի հատ դեպի ձախել ցույց տամ Հրազդանից տեսարանը, ես ռեստորանը 7 հրաշալիք, ես մի շենքը ես տանիքը որ Երևանում է, դար 21 հեռուստաընկերությունն է ատեղ, ես կոնյակի գործարանը Երևած, նա գրածը Արարատ, ես էլ հաղթանակի կամուրջը, ու ես մեկը արդեն ես մոտիկը, ռեստորան, հյուրանոց, ստեղ ընդհանրապես շատ են այդ օբյեկտները, դե պարզ է, Պրոշյանը մոտիկը փողոցում, ես ամի քիչ հեսկում եկա շենքից, դուրեկան քամի է, բայց վախենում եմ նկարահանումներին խանգարում է, այս սպիտակ շենքը որ Երևանում է, շտապօգնության հիվանդանոցն է, ստեղ էլ տղեկը շինարարությամբ են զբաղված, ինչ են սարքում աստված գիտի, ես ռայոնում պետք է կամ ուտել խմելու օբյեկտը լինի կամ ուշելու տեղ, հիվանդանոց կամ տենց մի բան, ես էլ այդ նոր ձորաբերդ, համ հյուրանոցը, համ ռեստորանը, հետեն նայեք ինչ երկար մեքենա է, ավնում որոց այդ մեքենաները, ես էլ Մեջկիս հետևն ասենց տեսարան, այսինքն հիմա Մեջկիս հետևը այդ ձորաբերդ ռեստորանն է, ես երրորդ հիվանդանոցն է, ես սպիտակ շենքը որ Երևանում է հետևից, շտապօգնության հիվանդանոցը է նա կոչվում, ես էլ այդ շենքն է որտեղից եկանք, հիշեցի մեքենայի անունը, Համեր, այս հենց էլ ես է մի հատ ստեղ ռեստորան կամ հյուրանոց, իսկ այն մեքենան որ գնաց այդ արդեն Պրոշյան փողոցն է, եկեք իջնենք այնտեղ, ես էլ այն մյուս շենքն է, սա էլ ռեստորան է, էլի կոչվում է Ոսկե պատարագաղ, մի հատ էլ այն մայդ գնամ ընտեղից տնամ ինչ է Երևան, այնտեղ այն անկյունը, ռեստորան է նա գրածա, Ոսկե պատարագաղի դիմացն է սա էլ,
անունը չհասկացա, չկարացա կարդամ, բավա դուք կարդեք։ Են էլ պրոշյամն է։ Ես էլ են, Սովետի վաղկար, ես շենքը։ Դուս եկանք պրոշյամ։ Ստեղ սաց խանութ է։ Են էլ ուտքն է դեպի այդ շենքի բակը։ Ես վինո վինոից հետո։ Եկեք ես կողմով իջնենք մի հատ Պրոշյանով։ Այստեղ է ռեստորան։ Ինչ ես նկարում։ Մեր քաղաքը։ Այ քաղաքի սուսարը դեռ փոխապելու է։ Արժված ռեստորանի անունը Ուրարտո էր։ Ուստեղից հենց տեսարանը դեպի ձոր։ Ես բազարտի շենքն էլ նորակառույց, ես սպիտակն էլ նորակառույց Բելզիտից։ Ես էլ Պրոշյանը։ Ռեստորանի շարունակությունը, Ուրարտո ռեստորանը։ Ահագին տպավորիչ տեսք ունի Ուրարտո ռեստորանը այս կողմից։ Իր ավտոկանգառով, ես հրազդանը երևաց, ստացում եմ Դալմայի կողքի բնակելի շենքը, հլը տեսեք խոտը ոնց է վառվել։ Արևից կանյակի գործարանը, ու ես մայթը, էլի ռեստորան, ընդեղ հյուրանոցա երևում գրած, գնացինք, ես մեկն էլ այն շենքերից, բայց ավելի հին քաստեն հետևինը։ Օբյեկտն էլ վաճառվում է։ Են արդեն պարբիրս է ծախում Ժիգուլի։ Ուզում անպայման ես առնեմ, չգիտեմ թե Ժիգուլի չունեմ։ Են էլ Լիբանանի դեսպանատուրը են ասելակը։ Չէ իմանում ճիշտ ասած։ Դեռ ասենց ուրախ պատմություն է։ Ասկարատ կարաոկե։ Նա թեքվենք, որտեղ այդեղ Կարաջանովի տուն թանգարանն է։ Փողոցով որ գնանք, այնտեղ այս շենքը նորակառույց է։ Որ Ժիգուլի ունենայի, հաստատ կառնեի։ Որ Ժիգուլի ունենայի, հաստատ կառնեի։ Ես այդել այդ մասկարադն է, Քրիստինա։ Դե լե գնանք դեպի Փարաջանովը։ Նորակառույց շենքն է, կոչվում է բնակելի շենք Երազ։ Նման է Երազի։ Սովետի վաղտվա Երազն է, դեմ դիմաց։ Այս շենքերը մի քանի հատ են, կհիշեք։ Այդ Հրազդան ստադիոնի մոտից լավերևում են այս շենքերը։ Դեղին ու տուֆագույն, վարդագույն գծերով, են էլ Փարաջանովի տուն թանգարանը։ Ես է մի քիչ եմ մոտեցա։ Ես Փարաջանովի նկարն է։ Ու դեպի ես կողմ սենց տեսարանը։
Ας ελεγχάζονταν στρατζούνα. Ας ελετ γεράζα. Եվ այլն, չի բարձունանք մինչև վերջ։ Ես էլ Պարոշյան փողոցը։ Այստեղ էլ է ռեստորան։ Ամեն քառակուսի միլիմետրում ռեստորանը։ Ես է գրացա։ Ես բազալտի շենքը ահագին սիրուն այն կողմից։ Կատեցի բնակարաններ և սենյակներ վաճառվում են, հեռախոսի համարն էլ գրացող։ Չի մասին պատմել եմ, սաղ կան ստեղ։ Ես էլ այդ ռեստորաններն են։ Ես էլ Փարաջանովի տուն-թանգարանը, դեպի Ձորի կողմը։ Մուտքը ստեղի շեն կողմից։ Ես էլ այդ բազալտի շենքն է, այդ որ վաճառվում էր։ Երև ինչ-որ ծառեր էլ են երև ընտանիքում։ Են Փարաջանովի տուն թանգարանն է հաստատ, բայց այս մասը արդեն կասկացում եմ, ես ոնց որ կողքի ծուղակի նման ասրել են շինությունը, բայց ոնց որ թանգարանը չի, կփորձեմ ճշտել։ Հենա միատել ընդեղը նման, դեն արդեն 100% Փարաջանովի հետ կապ չունի։ Ես էլ Ձորն է, էն աշտարակը գինու գործարանինն է, վերջերս են կառուցել։ Այս բլուրն էլ Պասկևիչի բլուրն է, ու իհարկե հաղթանակի կամուրջը։ Ես էլ այդ Պալասատի սովետական շենքերը, որ դիմացի մայթից երևում է, Ձորի դիմացի մայթից։ Ես էլ արդեն հիշում եք, Ուրարտու ռեստորանն է։ Կարգին սովորեցինք։ Այդ նայեք, ուզում եմ ուշադրություն դարձնեք, համ ես երաշ շենքը, համ են մի շենքը, ինչ իդեալական տեղեր են ընտրել, տեսարանի տեսակետից, հովության տեսակետից։ Ես ներս մտա, թանգարան չեմ մտնի, որտեղ դա ուրիշ գործ արդեն, չնայած շատ հետաքրքիր տեղ ասում ձեզ, ու սենց բակ է, եկեք մի հատ բակն նկարեմ ու գնանք։ Հեսա այս թանգարանն է, ստեղից եմ մտնում, ես էլ բակն է։ Ես մի ակնթորդ նկարենք ու գնանք։ Են անդեղից է դուս կգանք արդեն իսկական տեղից։ Սենց հաճելի բակա շատ, ես աշխատողներն եմ, սերջ եմ խմում։ Ես էլ Փարաջանովի նկարն է պատին, լավ նկարը։ Սենց ես մարդկանց հյուրասիրությամբ չէ չարաշահենք։ Գնացինք։ Ես իսկական կողմից դուս եկանք։ Այն չէ սպասումը, ստեղ են նկարում են սկիզբը, վերջը։ Այն մի շենքը, որ ասում էի նմանա, պարզվեց հենց այդ է Լիբանանի դեսպանությունը։ Այն էլ էլ են Պալասատի շենքերը, նա մեկն էլ հեսա կողքսը։ Այս սովետի վաղ սենց էր երազը, էլի վատ տեղ չի, հիմա սենց է։ Հա, թե տղեքը ես դարպասի մոտ է նկարում, հա, են մի դարպասն է, ես կանի։ Գնաց հենց հետ գնանք Պորոշյան։
Ես Սեդիկի Պարոնյան էր գրած, նկատեցիք, չէ, այն երաշ շենքի տակ։ Այսինքն այս մասը Պարոնյանն է։ Եվ Պրոշանը դարավ Պարոնյան, ճիշտ ասած, չեմ կարա ասեմ։ Այս էլ այն սովետական շենքն է։ Ինչ է, էլի դեսպանատուն էր, թե ոշակ էր ինչ-որ, կամ ինչ-որ կուսակցությունը։ Եկեք մինչև լեո գնանք, այն փողոցը լեոյի հետ է, աչմերը փողոցը։ Մոտենում ենք լեո փողոցին, ցել դիմացի մայթը, ցել դիմացի մայթը, էլ լեոյի հետ խաչվելի կան։ Այն շենքն էլ են ներկել սիրում, նայեք ինչ լեոյի հետ։ Իս մեկ սենց են գնում, բնացին, ասանք խաչվելի կան։ Ես մի շենքն էլ ա, նորակառույց, ես հետ սիրում ներկացնա, ես էլ լեո փողոցը, ես էլ Պարոնյանը դեպի Մաշտոց, այս մենք մի հատ լեոյով գնանք։ Մենք գիտակեր նայեք հրավառություն ու գեղեցկության սրա։ Ես էլ լեո փողոցը։ Ես ձախից շենքը միշտ կար, իսկ աջից են նորակառույցը։ Ստեղ էլ ռեստորան կա, չկարծեք։ Ես էդ շենքն ա, որ սիրուն ներկել են։ Եկեք սրանով վերջացնենք ես, որ ժամանակս սպարվեց։ Հավ ունեք, ստեսին ձեզ։